Հալէպ, ով չի ճանչնար քեզ, ով չի ճանչնար բազմաթարյան կուբատմությունդ բազմատեսակ քաղաքագրթության խաչմերուկին վրա։ Հալէպ, հազարամյակներու մայր քաղաք, Հալէպ, ցեղասպանութենեն ժողոբրած հայության աննման օթևան, Հալէպ, խաղաղութեան օրան, Հալէպ, գսիրեմ քեզ, գսիրեմ քու բողոդաները թախտագան, գյանքը ուր գեգը հորթի, գսիրեմ քու աշխատանքի երկը թվար, գսիրեմ քու ափիմը բես հյուրընկալ հյուղավանները թխոնար, հյուղերը դիսկ մեզի նայող դենտահույս վաղվան քաղաքը հբարդ, գսիրեմ քեզ ով քաղաք, գդանիս տուն որով հետև զիս գյանքին և գպերես գյանք նինձի, Հալէպ, ով գմորնա թե ինչպես կրգապած ընդունեցիր մեզ, արիտ տվիր ձաղգիլ և ուրջանալ ու մայր քաղութի վերածվիլ, գուզենք հբարդությամբ գոչել, թե մենքալ ամբաժանելի մեկ մասնիկը դարձանք քո քեղեցիկ խճանգարիտ, սուրյական հայրենիք, երախտաբարդ ենք քո դվածովդ ու հբարդ ենք, որ կարողացանք մենքալ քեզի դալ այնինչ որ գրցանք, քու ասպնչականությանդ և մեր այլ աշխատասիրության շնորհիվ կարողացանք հասնիլ բարձր մագարտակներու։ Բադահագան չէ այն փաստը, որ 1910 թվին հայկական բարեգործական ընդհանուր միությունը նաև հիմնադրվեցավ հայ ժողովրդի ամենաավանդական ու բազմությամբ հարուստ քաղտոջախներեն մեկուն Հալեբի մեջալ։ Ժամանակի և փոփոխվող պայմաններու բազում մարդահրավերները թիմագայելով, հայկական բարեգործական ընդհանուր միությունը ապացուցած է հայաբահբանության վեհքորձին իր անխախտ նվիրվածությունը։ Ահա մեր Լազար Նաճարյան Քալուս Գյուլբեկյան վարժարանը, որ միջև երեք կարելի է ասել, որ գհորդեր իր ուսանողներով։ Միության Մարդիրոս Սարյան նգարչական Ագաթեմյան, որ քեղարվեստի հուրը գփոխանցե աշագերտներուն։ Քեսաբի Գաստուրման Գայանը, ուր ամեն ամար հարյուրավոր գարոդյալ երեխաներ գաստուրվելու կմեկնին միությանս հոգածության ներքո։ Մեր Նազարյան Սրահը, որ դարձած էր մշակութային ծերնակներու ամենակորձունյա սրահը։ Հայկական բարեգործական ընդհանուր միությունը իր առաքելության համաձայն իր ծրագիրները իգործ գտնե այս կետրոններեն ներս։ Ժողովուրդը կվերանորոգվի իր երիտասարդությամբ։ Երիտասարդն է մեր վաղվան աբական։ Միության երիտասարդական բաժինը, հայ երիտասարդաց ընկերակցություն, երիտասարդական երուն գյանքը, իր սկաուտական, ուսանողական, թատերական, երաժշտական, մարզական, անդրանիկ բարախումբով, բարարվեստի դպրոցով, և այս բոլորին նմուշները ամփոփված են 80 տարիներու պատմության էջերուն վրա։ Այսպես գենսունակ լուսավոր էր մեր քաղուտը միջև երեք ու հանգարծ ու հանգարծ սև ձերքեր եգան կանթելու մեր խաղաղությունը։ 100-ամյա ասկաղութը, որ համարորեն դոգաց, որբեսի չի ներքրավվի բադերազմի մեջ, բայքարեցավ, որ մնա խաղաղ,
բայց եւ այնպես խավարի ասպետները իրենց սատանայական ծրակիրները ի կործ դրին ու փոցը հասցուցին գլանելու նաեւ այս խաղաղ քաղաքը եւ անոր մեջ նաեւ հայկական քաղուտը։ Առաջին վարգյանեն իսկ համահայկական հավաք կազմակերպվեցավ։ Մասնագիտները իրենց նյութական եւ փարոյական գարողությունները ի սպաս դրին վտանգին հետևանքները թարմանելու համար։ Հայկական բարեկորձական ընդհանուր միությունը, որբես բարեկորձ միություն, իր անվան եւ արակելության արժանավայել գեցվածքով արիթը եկած նկատեց ու ամինչապես կորձի անցավ։ Սուրյո շրջանագային հանցնաժողով իր ադենաբետ Դիար Ներսես Ներսոյանի միջոցով գապ հաստատելով միջին արևելքի ներգայացուցիչ Դիար Վասկեն Յակոբյանի հետ միության գետրոնական վարչության օժանդակությունը խնդրեց։ Բադասխանը ճուշացավ եւ ի բադիվ հայկական բարեկորձական ընդհանուր միության գետրոնական վարչական ժողովին ու նախակահ Մետր Բերտ Սետրակյանին գանանչ լույս դրվեցավ գարոտյալներուն օժանդակության թուրփանալու մեծակումար հանքանագություն մտցերնարգելով։ Դրված գանանչ լույսով կոդեբնտված միությունը զորագոչի ենթարգեց իր մարմինները անխդիր։ Գազմվեցան հադուկ արդագարգ վիճակի մարմիններ Հալեբի, Դամասկոսի եւ Քամշլիի մեջ, որոնք ամիջապես ցերնարգեցին գարոտյալ ընտանիքներուն բարեն եւ անգողին ապահովելու աշխատանքին։ Օժանդակություն ստացող ընտանիքներուն թիվը կհասնի 2500-ի։ Մոտ 40 միութենականներ եւ հոյեչտականներ օրինակելի բարտաճանաչությամբ բծախնդրորեն կգադարեն իրենց վստահված աշխատանքները։ Բաշարի գողքին հատուկ խնամք կդարվի վիրավորյալներու փուժոքնության եւ թեղորայքի ապահովման կծով։ Հայկական բարեկորձական ընդհանուր միությունը հավատարի իր ասվածահաջող ու մարդասիրական արակելության ոչինչ խնայեց ու գխնայե Հալեբի մայր քաղուտին գարիկներուն արձագանքելու եւ անոնց ցավը ամոքելու։ Հավատք եւ նվիրում նշանապանով առաջնորդված բարեսիրության ուղիեն ընդանալով հայկական բարեկորձական ընդհանուր միության Հալեբի ղեկավարությունը այսօր թող հավակնություն չթվի, գտարնա այս վեհ նշանապանին լի իրավ թարգմանը։ Իմ աղավնիակ, իմ սիրունիկ թևասլաց, երբ կես թողնեմ, թրջիր դու անվեհեր, ջախրիր այս օրտնյալ սուրյական հայրենիքի երկնագամարին վրա ու վերադարձիր խաղաղության ցիտենիի ջյուղը քո գդուցին, իսկ ժողովուրդին բարգևիր երջանկություն վայելելու կյանքի քաղցրությունն ու քեղեցկությունը։